դուք գիտեք, որ միշտ նախկին իշխանությունների օրոք եղել են բազմաթիվ խնդիրներ։ Մենք դա գիտենք բոլորս, որևէ մեկը չի պնդում, որ երբևէ խնդիր չի եղել։ Այո, եղել են սխալներ, եղել են բաց թողումներ, բայց ասացեք խնդրեմ, էլ որ ուրիշ իշխանության օրոք է մեր երկիրը կանգնած եղել կործանման եզրին, որ իշխանության ապիկար արտաքին և անվտանգային քաղաքականության, տապալած քաղաքականության, որ երկրի հանցավոր դիլետանտիզմի արդյունքում մենք կորցրեցինք մի ողջ սերունդ և Արցախի զգալի մասը։ Ինձ թվում է, այստեղ միանշանակ է, որ համադրելի չեն այս խնդիրները։ Բացի դա, եկեք տեսնենք այն խնդիրները, որոնց մասին այդքան խոսում են, հա, դուք կհիշեք, որ շուրջ 20 տարի Նիկոլը եւ իր այդ մանր մունրները դեղին մամուլում, ինչ-որ ստոլբեքից տարբեր պոզաներով կախված, խոսում էին օրինակ խնամի ծանոթ բարեկամ արատավոր երևույթի մասին։ Կհիշեք, կհիշեք, որ հրապարակում նույնիսկ ինքը ելույթ էր ունենում ու ասում էր, «Ժողովուրդ ջան, այլևս վարչապետի ընկեր, վարչապետի օրթախ, նման ինստիտուտներ չկան, մոռացեք դրա մասին»։ Հիմա այսօր ինչ իրավիճակը, մի քանիս, հա, բոլորը վստահ եմ գիտեմ, բայց եկեք մեկ անգամ եւս հիշենք, հա, ուրեմն Նիկոլի ընկեր համադասարանցի Վահե Ղազարյան, հա, ոստիկանապետ, Նիկոլի ընկեր համադասարանցի Հայկ Ղալումյան, Տավուշի մարզպետ, Նիկոլի մանկության ընկեր Վահե Ղալումյան, ԱԺ պատգամավոր, աներձակ ԱԺ պատգամավոր, կնոջ մեկ այլ բարեկամ ԱԺ պատգամավոր, իդեպ ում խելքը չի ձգում նախարար պատգամավորը, իրան էլ տենց դուրսը չեն թողում իհարկե, օրերս տեսակ, որ նույնիսկ բարձրագույն կրթություն չունեցող Նիկոլ Փաշինյանի մեկ այլ ընկեր օրենքի կոպիտ խախտմամբ նշանակվեց դպրոցի տնօրեն։ Հիմա այսքանից հետո ուրեմն անցնենք փողին, հա, իհարկե այս ամենը արդեն փողի համար։ Դուք գիտեք, կարծում եմ կարդացել եք վերջերս եղան հրապարակումներ, որ Նիկոլ Փաշինյանի հարազատ եղբայրը վերջին 1 տարում դարձավ 4 ընկերությունների տնօրեն։ Ալեն Սիմոնյանի եղբայրը 3 ընկերությունների տնօրեն, ու այս ընկերությունները միլիարդավոր դրամների պետական ուրեմն տենդերներ են շահում, սա պաշտոնական թվեր եմ ձեզ ասում, 100 միլիոնների պայմանագրեր կնքում ուրեմն նախարարությունների հետ, ու հետո նվիրատվություն անում քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Հիմա խնամի ծանոթ բարեկամը ուրիշ ո՞նց ալնում, Նիկոլ Հալանը էս, չի այն ֆանտաստ։ Ժուլիկ ժուրնալիստ, այո, դուք ժուլիկ ժուրնալիստը կմտնի հիմա արդեն նույնպես մեր ուրեմն լեքսիկոնի մեջ։ Ուրեմն ինչ են այս ֆոնի վրա կերակրում ժողովրդին, էլի։ Աշոտիկը կռվում է առաջին գծում։ Աշոտիկին հեսա փոխելու ենք գերիների հետ։ Աշոտիկը գարեջուր է վաճառում, Աշոտիկը բանվոր է աշխատում։ Արդեն չեմ հասկանում, ձեր սախ ընտանիքի кайֆերը Աշոտիկի վզով են։ Արդեն մեղք է այդ տղեն, ու այդքանից հետո դաժե հարսանիք չեք տանում հետներդ։ Ես չգիտեմ, ուզում եմ օկտոբերով առիթից ուզում եմ այստեղից դիմել երեխաների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող միջազգային բոլոր կազմակերպություններին։ Եկեք փրկեք այս Աշոտիկին, ժողովուրդ, էսի սենց երկար չի ձգի։ Լավ, կհիշեք նաև, որ գնաճից էր խոսում Նիկոլը, շատ էր խոսում, գնաճից, շաքարավազը, այ իր սիրած թեման էր, որ նույնիսկ որևէ տեղ որոնեք, այսենք YouTube-ում, ցանկացած տեղ, շաքարավազ Նիկոլ բերում է շատ վիդեոներ, ուրեմն ինչ էր սա ասում, ասում էր շաքարավազը 370 դրամ է, ժողովուրդ ջան, որովհետև Սամվել Ալեքսանյանը ձեզ թալանում է, մոնոպոլիա է իր մոտ, ուրեմն իրանց օրոք շաքարավազը թանկացավ, սկսեցին բացատրել, որտե՞ղ ժողովուրդ ջան, չէ, էսի ուրիշ հարց է, ստեղ ուղղակի դոլարը թանկացել է, դե դոլարով ենք, չէ, ներկրում։ Հետո դոլարը էժանացավ, շաքարավազը դարձավ 480 դրամ։ Հիմա հարց առաջանում, եթե այն ժամանակ մենք X գումարով կարող ենք առնել կիլոյ ու կես, հիմա առնում ենք 700-800 գրամ, ում գրպանն է գնում գումարի 50%-ը, ով է թայմը դել մեր շաքարի մեջ։ Այո, Նիկոլը, ճիշտ պատասխան։ Հիմա, տեսեք, ինձ թվում է, նույնիսկ այստեղ կապ կա, որ սրանք աղը արգելում են, բայց շաքարը ձեռք չեն տալիս։ Աղի մեջ փողը քիչ է, ժողովուրդ ջան, այդքանի տոննա աղ պիտի սպառենք, որ այդ խեղճերը մի 2 կոպեկ փող աշխատեն։ Ես անկեղծ ասած նույնիսկ նոր մտա գներն էին նայում այդ գնաճի համար ու բանան, ուրեմն
վերցրեցի, ասեմ ինչի համար։ Ժորժան, ինձ թվում է, որ բանանը 2018 թվականի իշխանազավթման լավագույն սիմվոլն է։ Կհիշեք, չէ՞, առաջին ամիսները, որ ժողովրդին հարցնում էին, ասում էին, լավ, դզվել է կյանքը, ասում էին, հո, լավ, բանանը էժանացել է։ Հիմա բանանի գները վերականգնվել են, բայց մեր կորուստները անդառնալի են։ Գիտեք, բնության մեջ մարդը չէ բանանի հիմնական սպառողը։ Ու մեր դժբախտությունը այն է, որ այդ հիմնական սպառողները բանանի մեր երկրում եկան և դարձան իշխանություն։ Շնորհակալություն։